Կոնֆլիկտային դեպքերը տարբեր են, և փողոցային իրավիճակները չեն բացառում գետնին հայտնվելու հավանականությունը։ Ընտրությունը ձերն է, մարզվել մեզ հետ միասին և լինել պատրաստ կամ հույսը դնել հակառակորդի գիտասրության վրա։ Ես ընտրում եմ առաջին տարբերակը։ Եկեք միասին մեր երկիրը դարձնենք այնքան ուժեղ, որ ոչ մեկի մտքով չանցնի ստուգել նրա տոկունությունը։ Եղիր պատրաստ։ Չիդա։ Եղիր պատրաստ Սարգիս Բազինյանի հետ, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։